Սիրելիներ, ողջույն։ Այսօր խոսելու եմ, թե ինչպես են պատրաստում առանց լակտոզա կաթնամթերք։ Նախ հիշեցնեմ, թե ինչ է լակտոզան։ Լակտոզան կաթնասունների կաթում առկա բարդ շաքարն է, կաթնաշաքարը, որը ճեղքելու և յուրացնելու համար անձի բարակ աղիքում արտադրվում է լակտազա ֆերմենտը։ Լակտոզայի անտանելիություն ունեցող անձանց մոտ լակտազա ֆերմենտի անբավարարություն է կամ բացակայություն։ Այժմ, թե ինչպես են պատրաստում առանց լակտոզա կաթնամթերքը։ Այս պահին առկա է երկու տարբերակ։ Առաջինը, երբ արտադրամասում միանգամից կաթնամթերքին ավելացնում են լակտազա ֆերմենտը, ճեղքում այն, բաժանելով երկու պարզ շաքարների՝ գլյուկոզայի և գալակտոզայի, որը հեշտ յուրացվում է անձի կողմից։ Իսկ մյուս տարբերակը զտման տարբերակն է, երբ մշակման ընթացքում հատուկ եղանակով զտում են կաթնաշաքարը, սպիտակուցը, ճարպերը, երբ ամբողջ գործընթացը ավարտվում է, վերադարձնում են ճարպերը և սպիտակուցը։ Լակտազա ֆերմենտը վաճառում են ինչպես փոշի տարբերակով, որը ինքներդ կարող եք ավելացնել կաթնամթերքին, այնպես էլ հաբային տարբերակով, որը կարող եք օգտագործել կաթնային կաթնամթերքային սնունդ ընդունելուց առաջ։ Լակտազայի անբավարարությունը անձից անձ խիստ տարբերվում է, այնպես որ պետք է գտնեք ձեր ճիշտ չափաբաժինը։ Այսօր այսքանը, կհանդիպենք։